Ամբողջույն ռեալ պոլիտիկն է եթերում եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի արտաքին գործերի նախկին նախարար Ազատ դեմոկրատ ներկուսակցության վարչության անդամ Ալեքսանդր Արզումանյանին։ Բարև ձեզ, պարոն Արզումանյան։ Բարև ձեզ։ Նախընտրական այս քարոզարշավի հասարակածը կարծես թե արդեն հատել ենք եւ մի քանի օր անց արդեն ընտրություններ են եւ բնականաբար մենք կունենանք արդյունքները եւ կունենանք հավանաբար նաեւ հետընտրական զարգացումներ։ Ես ուզում եմ, որ շատ կարճ գնահատեք ընդհանրապես ընտրական գործընթացը, որքանով ստացվեց այս քարոզարշավը եւ որքանով էր այն գաղափարական, ընդհանրապես գաղափարներ առաջարկվեցին հասարակությանը թե ոչ, թե առաջարկվածը այն էր, ինչ մենք սովորաբար ունենում ենք, ընտրակաշարք, մուրաբաներ եւ այլն, եւ խոստումներ, որոնք իրականության հետ որևէ առնչություն չեն ունենում այն ժամանակահատվածի համար, երբ տեխնացուները իսկապես անելիք պիտի ունենան եւ վերադարձնեն այն, ինչ նրանց ուրեմն տրվել է ընտրության ընթացքում եւ ինչի համար նրանք պատվիրակվում են ազգային ժողով։ Ու նախ, եթե թույլ տաք, սկսեմ մարտի սկզբից, հա, երկու ամիս առաջ մենք ունեինք մի այլ քաղաքական իրավիճակ եւ այս վերջին երկու ամիսների ընթացքում քաղաքական դաշտը շատ հետաքրքիր վայրի վերումների մի գործընթացի միջով անցավ։ Երկու ամիս առաջ կար հստակ ուրեմն բաժանում քաղաքական դաշտում, կային իշխանական կուսակցություններ, կար իշխող կոալիցիա եւ կար ընդդիմություն։ Որոշակի հակասություններում, թե այն թե մյուս դաշտում, ուրեմն մենք վերջին հանդիպումներից մեկում մենք այդ քննարկում էինք, որ պարզ է, որ կոալիցիայի ներսում ինչքան մոտենում էին ընտրությունները, որոշակի վերադիրքավորումներ էին տեղի ունենում եւ հստակեցվում էր դաշտը։ Նույնը կատարվում էր ընդդիմադիր դաշտում։ Սակայն, երբ մարտից սկսվեցին այդ նախընտրական համագումարները, մի ահռելի մետամորֆոզների ենթարկվեց քաղաքական դաշտը։ Բոլորը հանկարծ դարձան ընդդիմադիր։ Այսօր բոլորը հանդես են գալիս ընդդիմադիր դիրքերից։ Նույնիսկ իշխող հանրապետական կուսակցությունը կոչ է անում ընտրողներին հավատալ, որ փոխվելու է։ Այսինքն, այն 5 տարին ինչ արել է, դա լուրջ փոփոխության անհրաժեշտություն ունի եւ փաստորեն չի արել այդ փոփոխությունը, ինչ որ X ուժ, որը չկա, դաշտում գոյություն չունի։ Նույնին ձայնակցում է ուրեմն օրինաց երկիրը, որ պետք է արմատական փոփոխություններ անել, եւ ի զարմանս բոլորիս Բարգավաճ Հայաստանը հանդես է գալիս ամենա արմատական, այո, ընդդիմադիր դիրքերից։ Ընդդիմադիր դաշտում էլ տեղի են ունենում շատ հետաքրքիր խմորումներ, նույն 3 կամ 2 ամիս առաջ կուսակցություններ, որոնց ուղղակի նույնիսկ ամենա երազներում անհնար էր պատկերացնել, որ կարող է համագործակցեն քաղաքական դաշտում նախընտրական դաշինքների ձևերով, այսօր նման միտումներ զգացվում են։ Սա է, որ ընդհանուր առմամբ իրավիճակը այսպիսին է այսօր, եւ այդտեղ ձեր մյուս հարցը, որ գաղափարական այդ առումը որևէ պայքար չկա, որտեղ գաղափարները այնքան են լղոզվել, այնքան էլ այդ քաղաքական ներկապանակը այնքան է խճճվել, խառնվել միմյանց, որ պարզ չի, ով ինչ է ներկայացնում, ով որ դաշտում է հանդես գալիս եւ ինչ Հայաստան է պատկերացնում։ Այդ առումով ես թող անհամեստություն չհնչի, կարծում եմ, որ այս դաշինքը, որ ձևավորվել է ժառանգության ազատ դեմոկրատների, նաև հասարակական սեկտորի ներկայացիչների մասնակցությամբ, հավատարիմ մնալով հրճակած ծրագրերին, զուտ գաղափարական պայքար է տանում եւ ներկայացրել է ժողովրդի դատին այն տեսակը։ Եվ որքանով է կենսունակ այդ գաղափարական պայքարը, որովհետեւ ժողովուրդը իրականում կարծես թե լուրջ խորը ապաթիայի մեջ է եւ այն համագործակցության առաջարկները, որ ընդդիմադիր դաշտից արվեցին իշխանությանը եւ ըստ էության մեծապես լղոզվեց, հա, քաղաքական ամբողջ պալիտրան, եւ ասենք այդ համագործակցությունը իրականում որևէ այսպես լուրջ առաջարկի տեսք չստացավ հանրության ձեռքին, եւ մեծ հաշվով ժողովրդին ընտրության շատ մեծ հնարավորություն այսօր
չկատարված եւ ժողովուրդը ուրիշ ակնկալիքներ ունի իր սոցիալական հարցերը լուծելու, արագ լուծելու, շատ կարճաժամկետ խնդիրներ է լուծում եւ այստեղ գաղափարական պայքարի տարրերը ինչքանով են պահանջված։ Մի անգամ այն իրավացի եք ժողովրդը իրոք որ ապաթիայի մեջ է, խոր ապաթիայի, բայց մենք հենց փորձում ենք այլընտրանք ներկայացնելով այս իրավիճակին տալ հնարավորություն, որ ի վերջո ժողովրդը կարողանա ընտրություն կատարի։ Անշուշտ այսօր համատարած ընտրակաշարքների այդ գործընթացը մեր աչքերի առաջ է տեղի ունենում, նվերներ են տալիս, տրակտորներ են նվիրում գյուղերին, այսինքն բարեգործություն է շարունակվում, դա ակնհայտ բացահայտ օրենքի խախտմամբ է արվում, ավելին այդ նույն ընտրակեղծիքներ անողները ինչ որ ազատ արդար ընտրություններ վերահսկելու շտաբեր են բացում, հանրապետական կուսակցությունը, բարգավաճը անդիմադիր թևի հետ եւ ինչ որ մեծ-մեծ բաներ են խոստացում եւ այլն, եւ այս ֆոնի վրա կարծում եմ ողջ ժողովուրդը չէ, որ միայն այդ սոցիալական եւ այսօրվա այդ մի ընտրակաշարքի հույսին մնացած սպասում է, որ մեկ օրով գոնե բարելավի իր վիճակը։ Հասարակությունն բաղկացած է մտածող մարդկանցից, բոլորը գիտակցում են, որ 5 տարի շարունակ իրենցից գողացած փողերը այսօր ընդամենը դրա 0.1%-ը նրանց որպես ընտրակաշարք վերադարձնելով նաև ստանում են ինդուլգենցիա նախկին գողությունների համար եւ ապագայում շարունակելու են նույն ոճով աշխատել։ Կարծում եմ դրա համար մենք նաև մեկ-մեկ ասում ենք, որ առաջ կար այդպիսի տող բոլորին դեմ քվեաթերթիկի վրա, որ հիաստապված բոլորից արդեն զզված ժողովուրդը գնում էր բոլորին դեմ էր քվեարկում։ Մենք կարծում ենք, որ ժառանգությունը այսօր իրոք ներկայացնում է այն մոտեցումը, որ մենք հենց այդ բոլորին դեմն ենք, որ մենք չկանք եւ ոչ մի այդ խմորումների մեջ եւ պատրաստ ենք մեր տեսլականը, մեր պատկերացրած նոր Հայաստանը կյանքի կոչել, եթե ստանանք համապատասխան թվով քմեր։ Այ ընտրական գործընթացները վերահսկող այդ շտաբին, շտաբի աշխատանքներին ձեր չմասնակցելու որոշումը, կարծես թե Տեր Պետրոսյանի համար, Հայազգային կոնգրեսի առաջնորդի համար ամենաանհասկանալին է։ Ես ուզում եմ, որ դուք մեր հերոստատիտողներին ընդհանրապես բացատրեք, ինչով է պայմանավորված ձեր կեցվածքը, որ Ստեյության Բարգավաճ Հայաստան կուսակցության նախաձեռնությունը, որին միացել է Հոհիդան եւ Հայազգային կոնգրեսը, այս գործընթացում չկա ժառանգությունը եւ որոշակի կասկածներ կան եւ դրա մասին անթակույց նաեւ հնչում է։ Տեսակետներ, որ ժառանգության եւ հանրապետականի մեջ կա, այսպես ներ հետ կուլիսային, այսպես շփումներ։ Նույնը սկսենք նրանից, որ սպասելի է, որ որևէ մեկը կողքից նայող չհասկանա ինչ որ գործընթացներ, բայց անհասկանելի է, երբ իմ ճանաչած մարդկանցից ամենաինտելեկտուալ, ամենագիրթ մարդը, որ ես ճանաչում եմ, Լևոն Տեր-Պետրոսյանը, որը հայտնի է իր շատ խոր վերլուծություններով եւ քաղաքական դաշտի բացառապես ակսակալներից է, որ այդ արում է, որ անհասկանալի է կեցվածքը, քանի որ կեցվածքը այնքան պարզ է ներկայացվել։ Գիտեք, մենք ասում ենք, դա նախ կարելի ասել, որ Բարգավաճ Հայաստանի նախաձեռնությունը, բայց ավելի շատ դա այդ Մայա Հովանիսյանի, հա, ասոցիացիայի քաղաքագետների, որը ցուցակում էլ կա, դա ինձ համար օրինակ, այո, միանշանակ է, որ այս նախաձեռնությունը խմորվել է Բարգավաճ Հայաստան կուսակցությունում, որը ի դեպ ասեմ Վարդան Օսկանյանի առաջին հայտարարության, ուրեմն նաև այդ կոնտեքստում է տեղավորվում, մոբիլիզացնելու ամբողջ դաշտը։ Հիմնականն նրան, որ կոչ արվեց հանդիպում կազմակերպել եւ քննարկել միասնական շտաբ ձևավորելու հնարավորությունները եւ այն հերանեկարները, որոնցում կարող ենք համագործակցել։ Այդ հանդիպմանը ժառանգության ներկայացիչը Ռուբեն Հակոբյանը մասնակցեց եւ ստորագրվեց մտադրությունների մասին արձանագրություն ընդամենը, որ կարծիք հայտնվեց, որ 4 ուժերն էլ կարևորում են նման process-ի արկայությունը եւ պատրաստակամություն են հայտնում այդ ուղղությամբ աշխատել, որից հետո պետք է լինեին արդեն լուրջ ավելի գործնական, ավելի արդարական, այո, մեխանիզմները ձևավորվեին։ Այդ առումով մենք նաև առաջարկներ արեցինք, դրանցից մեկը դա ՀԱԿ-ի առաջարկներ, որը նամակով դիմել ոստիկանապետին եւ ահանջել ընտրացուցակները, որպեսզի բացահայտ լինի գործընթացը եւ կարողանանք շտկել, զտել ընտրացուցակները։ Անհասկանալիորեն նախաձեռնող Բարգավաճ Հայաստանը հրաժարվեց այդ նամակը ստորագրելուց
եւ չարժանացավ որևէ մեկի տարակուսանքին, այսինքն որևէ մեկը չզարմացավ, որ նոր հենց շտաբի անհրաժեշտության մասին խոսացող ուժը հրաժարվում է ստորագրել մի բան, որը անհրաժեշտ է գոնե։ Եվ արդյունքում կարծեմ միայն ՀԱԿ-ը եւ ՀՈՒԻԴԱՆ եւ ժառանգությունը դիմեցին։ Երկրորդ առաջարկը, որ ժառանգությունը արեց, դա ուրեմն հիմնական փաստաթուղթը, որով արդեն մեխանիզմներն էլ կմատնանշվեն եւ կորոշվի շտաբի ձևավորումը, պետք է ստորագրեն առաջին դեմքերի մակարդակով։ Տարակուսանքը այստեղ ներառում է, որ Բարգավաճ կուսակցության ղեկավարը ստորագրել է կոալիցիոն հուշագիր առաջին դեմքերի մակարդակով, որում ստանձնել է երկարաժամկետ պարտավորություն։ Ավելին, վերջին հուշագրով գոնե 2013 թվականը մինչև առնվազն, որում պարտավորություն։ Այսինքն այնտեղ կա զավեշտալի մի կետել, որ այս ընտրություններին միմյանց դեմ չեն պայքարելու կոալիցիոն ուժերը եւ պահպանելու են համամասնությունը, այսինքն սա արդեն ֆիքսել են մի դիճակ։ Ինչ պետք է լինի, այսինքն ոչ ոք չի հաշվելու վաղը, մենք նկարելու ենք եւ ֆիքսելու ենք։ Եվ այդ ֆոնի վրա մենք ընդամենը մանավանդ, որ երբ Վարդան Ոսկանյանը ստորագրում էր, դրանից անմիջապես հետո 3 թե 4 դեպք է եղել, երբ պարոն Ծառուկյանը հայտարարել է, որ անձնական, այո, Ոսկանյանի անձնական, այստեղ այլ ընտրանքը մեկն է, կամ իրենք հայտարարում են, որ 300 000 անդամ ունեն, կամ մենք պետք է 300 000 անդամի հետ միասին ստորագրենք, առանձին, առանձին, որ իմանանք սա կուսակցության միասնական մոտեցումն է, որտեղ բոլորը ունեն իրենց կարծիքները, կամ պարոն Ծառուկյանը պետք է ստորագրի, որ հստակ լինի, եւ բան նաեւ գնահատական տա այդ հուշագրին։ Այո, ուժի մեջ է, թե ոչ, այսինքն զուտ ասել, որ դա ձևական բան է։ Եվ այդ հաջորդ դասին ասվածը կարծեմ արդեն ակտուալ է։ Այո, դասերը արդեն պետք չեն, որովհետեւ ընտրություններն են գալիս, դասերի ժամանակն էլ անցավ։ Եվ հաջորդ, ուրեմն, մեր առաջարկած պայմանը, սա հստակ մենք հանդես ենք եկել հայտարարության, որտեղ հստակ մատնանշում ենք, դա ուրեմն հրաժարումը կեղծ բարեգործությունից, հիմնադրամների մասնակցության բացառումը եւ ընտրակեղծիքների եւ ընտրակաշարքների բաժանումը, որը այսօր գոնե այդ երեք ուժերից մեկը իրականացնում է։ Չեմ խոսում ՀԿ-ից, ՕԵԿ-ից, որոնք ջեմեր վաճառելով, պասպորտներ հավաքագրելով, բան հասկացանք, դա հանցավոր ռեժիմի 2/3-ն է, իրանք անում են։ Ինձ համար անհասկանելի այդ 1/3-ի բյուրեղացումը այս գործընթացում, եւ ես կարծում եմ, սա շատ վտանգավոր պատգամ է հասարակությանը, որ մի կուսակցություն, որը ամբողջովին կրում է պատասխանատվությունը թե մարտի 1-ի համար, թե վերջին 5 տարիների ամբողջ զարգացումների Հայաստանի ներքին թե արտաքին, հանկարծ հանդես է գալիս, ուրեմն, ընդդիմադիր դիրքորոշումներով։ Լավ, ինքը կարող է այդ դիրքորոշումից հանդես գալ։ Ես չեմ կարողանում հասկանալ ընդդիմադիր հատվածի այդ ԲՀԿ-ի նկատմամբ այդ չափազանց մեծ տոլերանտ այդ կեցվածքը, որը իսկապես արդեն լուրջ մտահոգությունների առիթ է տալիս։ Պարոն Օրզմանյան, տեսակետ կա, որ այդ ուժերը, որոնք որ փաստորեն այսօր մնացել են մենակ, կարծես թե ՀՈՒԻԴԱՆ, Բարգավաճ Հայաստանը եւ ՀԱԿ-ը, ինչ որ կերպ նաեւ այսպես թաքնված ղեկավարվում, կամ այս շտաբը ինչ որ կերպ նաև ուղղորդվում է Ռոբերտ Քոչյանի կողմից, հասկանալով, որ ՀՈՒԻԴԱՆ միշտ ուրեմն ունեցել է կապեր եւ այսպես հաստատուն շփումներ Ռոբերտ Քոչյանի հետ, նաև Բարգավաճ Հայաստանը, պետք է ասել, որ Ռոբերտ Քոչյանի ուղակի վերահսկողության տակ է։ Այս կասկածները կարող էին նաև հիմք դառնալ ձեզ համար, օրինակ այդ ուրեմն որոշման հանգելու։ Անշուշտ, եւ ես նաև կանդրադառնամ մի քիչ ավելի ուշ այդ բանին, կեցվածքին, ընդդիմադիր մեր գործընկերների։ Ուրեմն այն, որ հայ հեղափոխական դաշնակցությունը միշտ եղել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի քաղաքական ուղեցրի մեջ, դա միշտ ակնհայտ է եղել, եւ նաեւ այս ժառանգության այս վերադիրքավորումները, դա նույն է, մենք ծանոթ ենք, դա սեզոնային ընդդիմադիր կեցվածք է, դա անում են բոլոր ընտրություններից առաջ, լավ է ստացվում իրենց մոտ, 100-ամյա կուսակցություն են, լավ փորձ ունեն, կարողանում են այդ խուսանավել տարբեր իրավիճակներում եւ ինչպես ասում են, ջրից չոր դուրս գալ։ Դա նորմալ process է, որը այս պարագայում փորձում է անել նաեւ Բարգավաճը։ Բարգավաճ Հայաստանի պարագայում անշուշտ ակնհայտ է, որ այդ կուսակցությունը ստեղծվել է Ռոբերտ Քոչարյանի միայն բացահայտ մասնակցությամբ եւ
Այսօր խոսնակի դերը այդ կուսակցությունում ստանձնել է Վարդան Օսկանյանը։ Նա նոր անդամագրվեց և համագումարը անցավ Վարդան Օսկանյանի այդ փառահեղ փայլուն մեկ շնչի վրա։ Գոնե կուսակցության ամբողջ քաղաքական բլոկը այսօր թե ներքին թե արտաքին ընդ որում և այնտեղ բաներ են ասվում, որ մենք պետք է մարդու իրավունքներ հարգենք, բան դուք հասկանում եք, պարադոքսը ինչում է։ Դա ասում է մի մարդ, որի կողմից վարչության պետեր, դիվանագետներ, դեսպաններ գործից ազատվել են, ընդամենը կարծիք հայտնելու համար, ընդամենը, ոչ թե կողնորոշում ցուցաբերելու, այլ ընդամենը ասել են, որ ճիշտ կլինի Հայաստանում անցկացնել ազատ արդարընտրություն, դրա համար գործից ազատվել են ապօրինաբար։ Այդ նույն մարդիկ հիմա ընդգրկվելով ՀԱԿ-ի կազմի մեջ Վարդան Օսկանյանի հետ քննարկում են, թե ինչպես պետք է մենք անցկացնենք ազատ արդարընտրություններ։ Սա պարադոքս, սա իրավիճակ է։ Ես ավելին, ես սա շատ նորմալ կընկալեի, եթե հիշեք, երբ մենք բանտարկված էինք, դուք, ես, մեր մյուս հարյուրավոր ընկերները, ՀԱԿ-ը հանդես եկավ Ռոբերտ Քոչարյանին ՀԱԿ-ի դատարան հանձնելու նախաձեռնությամբ, որը բավականին ողջունելի քայլ էր, ի վերջո ճշմարտությունը ի հայտ բերելու առումով։ Ես կոչ կանեի, որ Բարգավաճ Հայաստանը այսօր իր գոնե այդ ցուցակի առաջին 10-15 հոգիները միանային այդ նախաձեռնությանը, դրանով իսկ կձերբազատվեին այդ բեռից եւ այլևս կարողանան։ Եթե իսկապես Լևոն Տեր-Պետրոսյանը որոշել է Բարգավաճին ուրեմն մաքրել մարտի 1-ից եւ բոլոր մյուս արատներից, որ նրանք գործել են վերջին 5 տարիներին առնվազն, ուրեմն իսկապես ուզում են այո մաքրվել, դա քայլերից մեկը կարող է լինել։ Նմանաբանդ, որ մենք մեր բոլոր աչքի առջե, օրինակ եղել է, թե Վարդան Օսկանյանը ինչպիսի պատասխանատվություն է իր վրա վերցրել, օրինակ իշխանության տեսակետը եւ կեցված կհնչեցնելու մարտի 1-ի ամբողջ բանից հետո։ Գիտեք, ես համաշխարհային պրակտիկայից մի օրինակ բերեմ, երբ ՄԱԿ-ում ստեղծվեց մարդու իրավունքների անձնակատարի գրասենյակը, առաջին տեխնատուներից մեկը, որը ընտրվեց, դա Նիկարագուայի նախկին արտգործնախարարն էր եւ ստանձնեց մարդու իրավունքների բան, ուրեմն հանձնակատարի պաշտոնը, բայց անմիջապես աշխարի բոլոր ծայրերից, տարբեր ՀԿ-ներից աղմուկ բարձացավ մինչև ընդհուպ Amnesty International, ասելով, որ այս մարդը խունտա է սպասարկել, է մի հանցավոր ռեժիմ, նա դա ապտակ է միջազգային հանրությանը, որ նման մարդ լինի մարդու իրավունքների հանձնակատար։ Շատ կարճ տևեց իր պաշտոնավարությունը, որովհետև այդ միջազգային այդ ընկալումը բան էր, նույն իրավիճակում այսօր Օսկանյանն է, նա պետք է ձերբազատվի այդ բանից։ Դուք հիշեք, մարտի 1-ին այդ ողջ զրպարտանքը հեռուստատեսությունից լցվում էր Օսկանյանի կողմից, ամբողջ միջազգային հանրությանը ներկայացվում էր, նա շատ հմուտ դիվանագետ է, ես իր հետ աշխատել եմ, շատ փորձված, շատ հարգված միջազգային հանրության կողմից եւ շատ դրանով իսկ էլ ավելի վտանգավոր բանը հանցագործությունները կոչելու առումով։ Իսկ այ արտաքին գործոնը, ինչպես եք գնահատում, այսօր հիմնական խաղացող 6 քաղաքական ուժերն են, 3-ը ավելի, այսպես, ռուսական հիմնական տիրույթում են գործում եւ ռուսական շահերն են սպասարկում, կարծես Հայազգային կոնգրես, Բարգավաճ եւ Հոհիդա, եւ 3-ը հանրապետական ժառանգություն եւ օրինաց երկիր, ոչ այնքան ռուսական, ավելի ընդգծված է եվրոպական արժեքներին եւ համամարտկային արժեքներին ավելի հավատարիմ են հրճակել իրենց ծրագրերը եւ գործում են այդ ուղությամբ։ Այ ես ուզում եմ այս կտրվածքով դուք գնահատեք իրավիճակը, կա այդպիսի բաժանում, թե ոչ, եւ այդ շահերը որքանով են իրական, ընդհանրապես Ռուսաստանը այս ընտրություններում որքանով է լուրջ խաղացող, հաշվի առնելով նաեւ օրինակ վերջին հարցումները ՑԻՕՄ-ի, որ աննախադեպ էր մեր նորանկախ պատմության ընթացքում, Ռուսաստանը երբեք հարցում չի անցկացրել Հայաստանում, եւ նաեւ արտաքին այն դերակատարները, հատկապես Եվրամիությունը, ինչ ակնդետ ուշադրությամբ է հետևում այս ընտրություններին, եւ որպես դիվանագետ, որպես նախկին արտգործնախարար, ես ուզում եմ, որ դուք գնահատեք այդ շահերը որքանով են իրական։ Ну նախ ես կուզեի, որ ես երազում եմ այն Հայաստանի մասին, որում որևէ քաղաքականուց չի սпасարկում որևէ օտար երկրա տերության շահերը։ Դա մեր ամոթն է, եւ այո, անշուշտ Ռուսաստանը շատ լուրջ դերակատարություն ունի Հայաստանի ներքաղաքական։ Կա այստեղ շահերի բախում, կա Եվրամիություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բայց կա նաև տարբերություն։ Եթե Եվրամիությունը փորձում է գայթակղելով, առաջարկելով ավելի խորացված համագործակցություն, առաջարկելով ժողովրդավարական փոփոխություններ, բարեփոխումներ,
այդ ճանապարհով Հայաստանի գայթակղիչ դառնալ եւ առաջարկել իրեն որպես այլ ընտրանք եւ դա կապելով ընտրությունների անցկացման ժողովրդավարության հետ եւ այդ առումով օգնություն ցուցաբերելով թե ֆինանսական թե տեխնիկական եւ այլն, ապա Ռուսաստանը ուղղակի ցանկություն ունի, նույնպես չի գործում, Ռուսաստանը ուզում է որոշել եւ նշանակել. Ռուսաստանում դեռևս այդ կայսերական այդ մոտեցումներից չեն հրաժարվել եւ եթե ուշադրություն դարձնեք, դեռ շարունակում են վերջինը հարավային Օսեթիայում հայտարարակ եղել, բայց օրինական ընտրված այո նախագահին ուղղակի ծեծի ուժգործադրելով մարդուն կնոջը հանեցին, պարտադրեցին անչանի, սա ձև չէ, սա մենք պետք է գիտակցենք, որ մեր երեխաները, մեր թոռները մեզ չեն ներելու, եթե մենք այս մակարումներով անցած, այս տարապանքներով ձեռք բերված մեր անկախությունը զիջենք ինչ-ինչ կայսերապաշտական նկարտումների։ Այո, կան ռուսական, որովը մեկը չի ասում, որ Ռուսաստանը մեր հետ դարավոր բարեկամ երկիր է եղել, մենք Ռուսաստանի հետ նույն երկրի կազմում ենք եղել երկու դար առնվազն, ռուս ժողովրդի հետ ունենք բարեկամական հարաբերություններ եւ Ռուսաստանի պետությունը մեր ստրատեգիական պարտներն է, բայց դա չի նշանակում, որ մենք վասալ ենք Ռուսաստանի համար, մենք գտնում ենք եւ մեր կուսակցության ծրագիրը եվրոինտեգրումն է ընդհանուր մինչեւ լիիրավ եվրամիության անդամակցություն, դա է մեր արտաքին քաղաքական վեկտորը եւ այդ ճանապարհին մենք ուրեմն առաջնորդվելու ենք Հայաստանի ազգային շահով, կհակասի դրան Ռուսաստանի շահը, ուրեմն գերակայությունը տրվում է մեր ազգային շահին։ Պրոբլեմ կունենանք այլ երկրների, լինի դա Եվրամիություն, Թուրքիա եւ այլն, կհակասի դա մեր ազգային շահին, մենք առաջնորդվենք ազգային շահը։ Այդ դեպքում ես կարծում եմ, թե Եվրամիությունը, թե ԱՄՆ-ն, թե Թուրքիան եւ թե Ռուսաստանը պարտավոր կլինեն հաշտվելու եւ հաշվի նստելու մեր ազգային շահի հետ եւ ոչ թե համարելու, որ մենք նրանց forpost-ն ենք, ինչպես ասում են։ Եվ ժամանակները փոխվում են, Ռուսաստանն էլ է փոխվում, փառք Աստծո, ես վստահ եմ, որ ի վերջո ժողովրդավարական, հզոր ժողովրդավարական Ռուսաստանն է, որ Հայաստանի պարտներն է ապագայում, եւ այդ երկու երկրները նույնպես Եվրամիության եւ ԱՄՆ-ի պարտներներ են լինելու։ Մենք մեր տարածաշրջանը, հարավային Կովկասը, կուզեինք, որ լիներ տարբեր տերությունների, տարբեր շահերի համագործակցության հարթակ եւ ոչ թե բախումների հարթակ, որում մեկին մյուսի դեմ օգտագործվելով լուծում են շատ ավելի այլ շահեր, ինչը եղավ նաեւ 1915 թվականին եւ զոհաբերվեց մեր ժողովուրդը հանուն այլ տարածաշրջանային խաղերի։ Իսկ այս ընտրություններում նրան շահերը ինչպես եք գնահատում, որքանով է այդ բաժանումը քաղաքական ուժերին նաեւ ձեզ համար ընդունելի բաժանում։ Նու ակնհայտորեն նույնիսկ միշտ իշխանությունը, գործող իշխանությունը փորձում է գոնե արտակուստ տանել այնպիսի քաղաքականություն, որ Ռուսաստանը վստահ լինի, որ իր պարտները վերընտրվելու դեպքում էլ ավելի է խորացնելու։ Այսինքն պարտադրված է այդ խաղը տանելու եւ բացառություն չէ, թե ՀՀԿ-ն թե ՕԵԿ-ը այդ ուղությամբ գնում են։ Հիմա տարակուսելի է նաեւ, որ բարգավաճ լինելով ամբողջովին հրճակելով մշտապես պրոռուսական եւ չգիտեմ Բելարուսից ավելի նույնիսկ ռուսերին մոտ կանգնած քուսակցություն այսօր այդ ծիրին մեջ է քաշում հակին եւ դաշնակցությանը։ Դաշնակցությունը մշտապես ունեցել է պրոռուսական անշուշտ ինչ որ մոտեցումներ, բայց հակի պարագայում, որը հանդես է գալիս մարդու իրավունքների պաշտպանության, օրինականության վերահաստատման, մարտի 1-ի բացահայտման եւ այլ վեհ անելով հրամայականներով, պետք է գիտակցի, որ այդպես միանշանակ գնալ եւ դիրքավորվել ինչ որ որևէ կողմի որպես սատելիտ չի նպաստելու լավ արդյունքին ընտրությունների ընթացքում։ Շատ լավ, գլխավոր ինտրիգը կարծում եք տեղի ունեցել է այս ընտրություններում, թե մենք պետք է սպասենք ֆորս մաժորային նոր զարգացումների, որտեվ կարծես թե շատ խաղաղ է անցնում, հա, բացառությունը իհարկե Գյումրիի իսպանությունն էր, որը քաղաքապետը քաղաքականացնում է, բայց կարծես թե իրավապահները այնքան էլ հակված չեն այդ իսպանությունը քաղաքական որակել, եւ իհարկե Ռոբերտ Քոչայանի մասով սպասենք նրա վերադարձը այս ընտրությունները, ինչ որ բան կնշանակեն նրա որոշման համար, եւ ո՞րն է ձեր կեցվածքը։ Ճիշտ ասած, առայժմ գոնե լուսաբանման առումով այս ընտրությունները տարբերվում են նախորդ ընտրություններից, իրոք բավականին անաչառ
հեռուստատեսություններով գնում է լուսաբանում, ավելին ավելի շատ միմյանց վրա ցեղ շփրտում են ընդդիմադիր բաների հսկողության տակ գտնվող հեռուստատեսությունները. Կենտրոնը եւ Հոիդան հարցակվում են մեկ այլ ընդդիմադիր ուժի, օրինակ ժառանգության վրա եւ այլն, բայց հիմնականում այդ մոնիտորինգը ոնց որ լավ աշխատում է եւ մինչ օրս չգիտեմ ինչ կլինի վերջին այս շաբաթվա ընթացքում։ Բացահայտ ոտնահարումներ ընտրողների իրավունքների միտինգների խափանման բան չեն հանդիպում, բայց այն բացառությամբ շուշտ Երևանի 7-րդ ընտատարածքի, որտեղ Փաշինյանին թույլ չի տրվում որևէ հանդիպում անցկացնել, եւ որոշ բան դեպքերը դուք նշեցիք Գյումրիում, ինչքանով վերդակապված ընտրության չգիտենք, բայց ամենայն դեպս այդ փուլում եղան եւ ինչ որ սրություն մցվեց։ Մենք ուշի ուշով հետևում ենք, շարունակվում է ավանդական ընտրակաշարքների բաժանումը, մարդկանց վախացնելու, պասպորտների տվյալները հավաքելու, որը պետք է փորձենք ամեն կերպ հնարավորինս հավաքենք ինֆորմացիան եւ պատկանատյաններին օգակարկելով փորձենք, ուրեմն դա բացառենք հնարավորինս։ Պարզ է, որ չենք ակնկալում շատ ազատ արդար ընտրություն, պարզ է, որ իշխանությունը ամեն կերպ փորձելու է ամեն ինչ անի, որ վերադրվի, պարզ է նաեւ, որ Բարգավաճ Հայաստանը ամեն ինչ անելու է, որ հնարավորինս շատ մանդատ ձեռք բերի, որպեսզի հանրապետականին պահանջի, որ կոալիցիայում ավելի մեծ թիկա ստանա, ինչպես ժողովուրդն է ասում, այնց անհասկանալի է, ինչի դա պարսչի ընդդիմադիր կոչվող մասին։ Զարգացումների ամենամեծ անակնկալը ինձ թվում է լինելու է ժառանգության շատ լավ մասնակցությունը եւ շատ լավ արդյունքը։ Մենք զգում ենք, որ կարող ենք այլընտրանք ներկայացնել եւ ես կուզեի, որ ամենամեծ անակնկալը լիներ հենց ժառանգության հաղթանակը այս ընթացքում։ Վերջո այլընտրանքը եւ այն խաղացողներին իշխանական դաշտի եւ նաեւ ընդդիմադիր։ Եվ ի դեպ ասեմ, որ այս տարբեր գնահատականների ժառանգությունը արդեն բավական լուրջ քարոզարշավ է իրականացնում, բավական հաջող, եւ այն չի կարող թերևս անարդյունք մնալ։ Շնորհակալ եմ այս հանդիպման համար, շատ հետաքրքիր էր։ Իհարկե այս ընթացքում մենք պիտի հետևենք զարգացում ներին, որպեսզի նաև տեսնենք, թե ինչ հանդրագումարի է գալիս, ավարտվում, ինչ արդյունքներով են ավարտվում քարոզարշավի այս մի քանի օրերը, եւ իհարկե հետընտրական զարգացումները, եթե այդպիսի կլինեն, այդ ձեր կանխատեսումները ինչ տպավորություն ունեք այսօրվա զարգացումները, հետընտրական զարգացումներ ընդհանրապես նախանշում են, թե ոչ? Դերևս ոչ, բայց գիտեք, ինչպես ասեցի, ձգտելու է իշխանությունը վերարտադրվի, Աստված մի արած է, եթե իշխանությունը ճարահացյալ զգալով իր տկար հնարավորությունները հանկարծ դիմի բիրտ ուժի եւ բիրտ խախտումների, լցոնումների եւ այլն, այն ամեն ինչին ինչի միջով մենք անցել ենք վերջին տասնյակ տարիների ընթացքում, այդ դեպքում չի բացառվում իրոք ընդվզում, բայց ես կարծում եմ, որ բոլոր կողմերը խոհեմ կգտնվեն եւ կկարողանան այնպես անել, որ գոնե մի քիչ արժանահավատ լինեն արդյունքները, որպեսզի կարելի լինի դիալոգի միջոցով հաղթահարել բոլոր տարակարծությունները ապագայում։ Հույս ունենանք, որ հենց այդպես էլ կլինի։ Ես շնորհակալ եմ այս հանդիպման համար։ Ես հիշեցնեմ, որ մի հյուրն էր Հայաստանի նախկին արտգործնախարար, Ազատ դեմոկրատներ կուսակցության վարչության անդամ Ալեքսանդր Արզումանյանը։ Շնորհակալություն, ցտեսություն։